Լինում են դեպքեր, երբ գործատուները կարող են աշխատավարձից պահումներ կատարել, եթե առկա են դրանց օրինական հիմքերը։ Այսպես գործատուին ունեցած աշխատողի պարտքերը մարելու համար աշխատավարձից պահվում կամ գանձվում են։ Առաջին աշխատավարձի հաշվին աշխատողին տրված կանխավճարը, երկրորդ հաշվարկային մեխանիկական սխալների հետևանքով կատարված ավելի վճարումները, երրորդ գործողման կամ աշխատանքի այլ վայր փոխադրվելու կամ առանձին գործողությունների կատարման համար աշխատողին տրված կանխավճարի չծախսված և ժամանակին չվերադարձված գումարը, չորրորդ աշխատողի մեղքով գործատուին պատճառված վնասի հատուցման գումարը։ Գործատուի պարտքերը մարելու համար աշխատողների աշխատավարձից պահումներ և գանձումներ կատարվում են նաև, երբ աշխատողն աշխատանքից ազատվում է մինչև այն աշխատանքային տարվա ավարտը, որի համար նրան տրամադրվել է արձակուրդ։ Այդ դեպքում գանձվում է չաշխատած օրերի համար վճարված գումարը։ Այդ օրերի համար գանձումները կատարվում են, եթե աշխատողը աշխատանքից ազատվել է աշխատանքային օրենսգրքի 109-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ, 7-րդ, 12-րդ, 13-րդ կետերով, 112-րդ հոդվածի առաջին մասով, 113-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ, 6-րդ, 8-ից 10-րդ կետերով նախատեսված դեպքերում։ Չի թույլատրվում աշխատողից պահել և գանձել օրենքի սխալ կիրառմամբ հաշվարկված և ավել վճարված աշխատավարձը բացառությամբ աշխարհային մեխանիկական սխալների դեպքերի։ Աշխատավարձը վճարելիս պահումների և գանձումների ընդհանուր չափը հաշվարկվում է օրենքով սահմանված կարգով, որը չի կարող գերազանցել աշխատողի 1-անցվա աշխատավարձի 50%-ը։ Աշխատանքային օրենսգրքի 213-րդ հոդվածով սահմանված պահումներն ու գանձումները կատարելուց հետո աշխատողին վճարվող աշխատավարձը չի կարող պակաս լինել օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի չափից, բացառությամբ նույն օրենսգրքի 213-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին, 2-րդ և 3-րդ կետերով նախատեսված դեպքերի։